Խնդրեմ։ Մենք եկանք, հասկացանք, որ այս նյութը մեզ է վերաբերվում։ Առաջին հերթին ես մի հատ ուսումնասիրում եմ նյութը ինչի մասին է, որպեսի կան նյութեր, այստեղ հրապարակումներ, որոնք ապա մեր դաշտում որևէ կեղծ քարոշչական թեզեր չբերելու համար ուղղակի զերծ եմ մնում մասայաբար տարածելուց և փորձում եմ հնարավորինս այլ օղակներով փորձել աշխատել այդ նյութի հետ։ Վերցնում ենք նյութը, ինքը ես առանձնացնում եմ իրան, որպեսի մենակ սա մնա մեր յուզերների համար։ Հետո արդեն Կնյաս Սարոյանը նյութը տեղադրում է իր էջում ու արդեն համապատասխան ցուցումներով իր ընկերներին ու հետևորդներին ուղղորդում հրապարակման տակ գրառումներ կատարելու։ Նրա խոսքով Ադրբեջանի հետ մենք միշտ ենք գտնվում տեղեկատվական պատերազմում, բայց երբ սահմանի իրավիճակը լարվում է, այն ավելի է ակտիվանում ու պետք է վիրտուալ տիրույթում էլ արժանի հակահարված հասցնել։ Այս փուլում որոշեցինք օտարազգի հասարակության և լսարանի վրա աշխատել, ընտրեցինք միջազգային մեդիաների Facebook-յան հրապարակումները օտարազգի ընթերցողների համար հնարավորինս հայանպաստ բովանդակությամբ տեղեկատվություն ստեղծել հակամարտության վերաբերյալ հայկական կողմի օֆիցիալ դիրքորոշումների շրջանակներում, տեղի ունեցող իրադարձությունների մասին օպերատիվ պաշտոնական տեղեկատվության տարածում։ Սեպտեմբերի 27-ից Կնյազն ու կամավորականների մի մեծ բանակ ակտիվորեն լցված են այս գործին, ու սա նրա համար նոր պարտականություն չէ։ Դեռ ապրիլյան պատերազմի օրերին այդ ժամանակ իբրև պետական պաշտոնյա համակարգված գործում մասնակցություն է ունեցել, ու հիմա էլ ամեն լսարանի համար տարբեր ուղղվածությամբ ու լեզուներով համապատասխան բովանդակություն է ստեղծում ու հայանպաստ թեզեր առաջ քաշում։ Օրինակ, եվրոպացի ընթերցողի համար ավելի ընկալելի բովանդակությամբ հայանպաստ կոնտենտ ենք ստեղծում, թեկուզ շեշտը դնելով զուտ նրա վրա, որ Արցախում պայքարը, ինչպես մի եղել է և այսօր կա, դա մարդու իրավունքների խնդիր է և առաջին հերթին ազատ անկախ ապրելու ֆիզիկական անվտանգությունը երաշխավորված ապրելու խնդիր է, որտեղ եվրոպացի ընթերցողի համար մարդու իրավունքներն ու դրանից բխող մյուս բոլոր հայեցակարգերը առաջնային նշանակություն ունեն։ Կնյաս Սարոյանը նկատում է, որ Ադրբեջանն էլ հիմա որոշակի ակտիվություն է ցուցաբերում, բայց իրենք նրանց ոչ բոլոր մեկնաբանություններին են ուշադրություն դարձնում, միայն ամենակարևորներին։ Մենք միայն արձագանքում ենք իրանց այն մեկնաբանություններին, որտեղ կա որոշակի առումով կոնտենտ, և մենք ունենք լուրջ հակափաստարկներ ու հակաթեզեր, որպեսզի ջարդենք այդ իրանց կեղծ տեղեկատվությունը։ Մնացյալ մեկնաբանությունները, երբ որ էմոցիոնալ ֆոնով ագրված և այլն, առհասարակ իգնոր ենք անում, և մի շատ կարևոր բան էլ, մեկնաբանում ենք ու ակտիվ ներգրավում ենք այն պարագայում, երբ որ մենք խնդիր ունենք մեր մեկնաբանությունները վերևում պահելու։ Դա էլ անում են Facebook-յան ալգորիթմի համար, որպեսի հակառակորդի մեկնաբանությունները տեսադաշտից կորեն։ Երեկվա արված նյութը, ես հիմա իրա վրա կլիկ արեցի, բերեց և տեսեք, այստեղ արդեն հիմնականում մեծամասնությունը գալիս է հայ յուզերների կողմից գրված կոնտենտներ, այսինքն մենք աշխատել ենք ու ամբողջովին փակել ենք իրենց և ակտիվությունը պահելով, ով կմտնի կնայի, մենք մնում ենք most relevant կատեգորիայում, այսինքն ամենավերջիններում ենք մենք մնում։ Հիմա եթե ես շատ սքրոլ անեմ, տեսեք, այստեղ արդեն նույնիսկ երևի իրանց կողմից չի էլ երևում, որ ադրբեջանական յուզերները մտել ինչ-որ բան են անել, որտեղ բոլորը հայ յուզերներ են։ Վիրտուալ տիրույթում պատերազմի մեծ ու փոքր արդյունքներն արդեն նկատելի են, օրինակներից մեկն էլ Ռաշաթդեից նյութի հեռացումներ։ Երեք օր առաջ Ռաշաթդեը դրել էր Հիքմետ Հաջիևի թվիթը այն մասին, որ մենք Մինգեչաուրին ենք խփած եղել, այդ ֆոտոշոփ արված հիմար տեղադրված հրթիռը ասֆալտի վրա։ Մենք արագ մտանք և մեկնաբանություններով սկսեցինք բացատրել, որ ցանկացած իրեն հարգող լրատվամիջոց սա որպես գլխավոր նկար դնելուց և բանը զերծ կմնա, որտեղ դա ծիծաղելի է ռացիոնալ բանականություն ունեցող մարդու համար, հասկանալի է, որ ինչ է։ Մեր ակտիվ գրոհից որոշ ժամանակ անց Ռաշաթդեի հեռացրեց նյութը իր Facebook-յան էջից։ Կնյազի խոսքով բոլոր այն մարդիկ, ովքեր այս օրերին առաջնագծում չեն ու համացանցում ուղակի լրահոսին են հետևում, կարող են իրենց պայքարը այստեղ ծավալել, իրենց մեկնաբանություններով նպաստեն, որ տեղեկատվական պատերազմում էլ հաղթենք։ Սիրան Ալեքսանյան, Հայկ Սյուքյասյան, Երկիրն Այսօր։